Սիրում եմ քեզ։ Սա երեկո է նվիրված երիտասարդների բարեխոս Սուրբ Սարգսի տոնին, որի նախաձեռնողն է Մոսկվայի Զվարթնոց հայկական մշակութային հիմնադրամը։ Բարև ձեզ, դուք դիտում եք մոլորակի հավելվածը, խոսելու ենք հենց այս նախաձեռնության մասին, որը կայանալու է Վանաձորում և բացառիկ հնարավորություն է տրվել լորեցիներին ներկա գտնվելու այս իրադարձությանը։ Այս ամենի մասին խոսելու համար մեր տաղավարում սիրով հյուրընկալել ենք Մոսկվայի Զվարթնոց հայկական մշակութային հիմնադրամի նախագահ, մշակութային գործիչ Անժելա Ստեփանյանին, բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, և ես չեմ ուզում անդրադառնանք այն իրադարձությանը, որը տեղի պետք է ունենա Վանաձորում։ Նախ խոսենք այն 20 տարվա հայրենանպաստ գործունեության մասին, որն իրականացրել եք և բազմաթիվ արդյունավետ եք իրականացրել։ Նախ մինչ անցնել այդ թեմային, ես ուզում եմ ողջունել վանաձորցիներին, իմ շատ սիրելի, այդ 20 տարիների ընթացքում իմ գործունեությունը նույնպես Վանաձորում է եղել և Վանաձորի շնորհաշատ արվեստագետների հետ նույնպես։ Նախագիծը, որ այսօր արվել է, դա ինքը նվիրված է Սուրբ Սարգսի, Սիրո Բարեխոս Սուրբ Սարգսի տոնին է նվիրված, որը Զվարթնոց մշակութային հիմնադրամը ամեն տարի իրագործում է Մոսկվայում, աշխարհի որ ծայրերում, որ ուզում են լինենք։ Այս անգամ արդեն շուրջ մի քանի տարի մենք այս տոնը տոնում ենք և Հայաստանում նույնպես առաջին անգամ այս նախագիծը հյուրընկալեց Վանաձորում, ամսի 11-ի նախագահական հովանու ներքո արվելու է Սուրբ Սարգսի սիրահարների այգում, իսկ Սուրբ Սարգսի տոնը, իսկ մշակութային հիմնադրամը Մոսկվայի եկել է Վանաձոր։ Իհարկե ինքը իր ամբողջությամբ շատ գեղեցիկ միջոցառում է լինելու, շատ ուրախ երիտասարդներ, դե որտեղ սեր ենք, այնտեղ ուրախություն, որտեղ առանց սիրո ոչինչ չես կարող անես այս կյանքում։ Կարծում եմ, որ շատ գեղեցիկ միջոցառում է լինելու և իհարկե բոլորին հրավիրում եմ այդ միջոցառմանը վայելելու այդ 2 ժամը, 2.5 ժամը ուրախությամբ։ Եվ դրան կանադառնանք գործունեության մասին ձեր հիմնադրամի։ Գործունեության հիմնադրամը, հիմնադրամը արդեն շուրջ 20 տարի աշխատում է Մոսկվայում, հայկական մշակութային հիմնադրամն է, որտեղ Մոսկվայում չկար այդպիսի մի բան, բայց ստեղծվեց կենտրոնը, դեսպանատանը, որը աշխատում էինք, և նպատակը նա էր, որ արտերկրում գտնվող բոլոր մեր ապագա սերունդը չմոռանար, որ ինքը հայ է, որտեղից է արմատները, և այսպես ասած Ռուսաստանում էլ չդառնան երրորդ սորտի ռուս։ Դա էր նպատակը։ Դե բազմիցս Մոսկվայի Զվարթնոց մշակութային հիմնադրամը արդեն շատ վաղուց բոլորը գիտեն իր գործունեության մասին, աշխարհի տարբեր ծայրերում մայրցամաքներից սկսած մեր գործունեությունը միշտ եղել է, միշտ դուրս են եկել շատ ճանաչված մարդիկ մեր հիմնադրամից, մեր կենտրոնից, ինչ ասեմ, կարծում եմ աշխատանքը կայացել է, որովհետև բոլոր այդ ծափահարությունների արդյունքն ենք մենք մշակութային հիմնադրամը։ Շատ բարի, և շատ հետաքրքիր է, թե այսպես որտեղից են սերում ձեր այսպես ասած ներկայացուցիչները, այն մարդիկ, ովքեր բեմ են դուրս գալիս, գիտեմ, որ այդ առումով էլ շատ մեծ ջանքեր եք անում։ Մոսկվայում մշակութային հիմնադրամը, դե բոլորը գիտեն, ես չեմ սիրում այդ բառը, քանի որ գաղտը մի քիչ շատ ավելի սկսվեց Հայաստանից այնտեղ, բոլոր այն մասնակիցները, ովքեր որ գալիս են մշակութային կենտրոն, նրանք արդեն, ճիշտ է, Հայաստանում իրենք վաստակավոր արտիստներ, ժողովրդական արտիստներ, կամ ճանաչված մարդիկ, կապ չունի, թե նրանք ինչով են զբաղվում, դրսում, բայց բեմը հարթակը տրամադրում ենք մենք, այսինքն հիմնադրամը։ Իսկ հիմնադրամի առաքելությունը կայանում է հանրապետությունում, արդեն մեր հանրապետությունում նրանում, որ ես ինքս լինելու հիմնադրամի հիմնադիր տնօրենը, ես ինքս շրջում եմ մարզերում, տեսնում եմ բոբիկ կամ ավազի հետ խաղացող երեխային կամ մարդուն, որին որ կարող եմ լսել, և մտածելով, որ կարող է ինչ-որ մի բան դուրս գա, հետո դուրս է գալիս, հետո բեմը հարթակ եմ տրամադրում, և իհարկե ներկայացնում հանրությանը։ Նոյեմբերի 22-ին անցած տարի եղավ բացահայտված շնորհալիներ նախագիծը, որտեղ որ այն մարդիկ էին մասնակցում, ովքեր որ դրսում ճանաչելությունն են, քանի որ և ֆեստիվալներում, քանի որ ես էլ նստում եմ ՅՈՒՆԵՍԿՕ Եվրոսայուս ժյուրի եմ նստում շատ միջազգային փառատոններին, այնտեղ տեսնում եմ իրանց, բայց գալիս եմ Հայաստան, չեմ տեսնում այդ մարդկանց, այդ երեխաներին, այդ երիտասարդներին։ Դրա համար որոշեցինք, որ այսպիսի մի նախագիծ անենք, և նախագիծը լինի շարունակական։
Այդ նախագծից հետո անմիջապես եկավ սուբսարսի տոնը եւ ես որոշեցի, որ արդեն իսկ կայացած շնորհալիների, շնորհալի եկիչների հետ միասին այդ նախագծի մեծերին, մեծերի այդ համատեղ Վանաձորի պարախմբերի հետ մենք անենք այս միջոցառումը Վանաձորում։ Ինքը տոնը արդեն իսկ գեղեցիկ տոն է, արդեն սիրո մասին է, արդեն ուրախություն է, դրա համար որոշեցինք այս տոնը այստեղ անել։ Եվ չգիտեմ կբարձրաձայնեք թե չէ, այնուամենայնիվ գիտեմ, որ պատճառ կա առաջինը Վանաձորում իրականացնելու այս նախաձեռնությունը։ Պատճառը նաե ասում եմ, վանաձորցիները ինձ համար եւ իմ ընկերներ, ովքեր որ վաղուց արդեն այստեղ չեն եւ աշխատում են դրսում, ապրում են դրսում, ստեղծագործում են դրսում, միշտ կապը եղել է ինձ հետ, Վանաձորի հետ, որովհետև ճիշտ է, ես էլ արդեն 30-35 տարի դրսում եմ ապրում, չեմ փախել երկրից, աշխատանքի բերումով եմ այնտեղ, կապը միշտ եղել է, եւ ով չգիտի վանաձորցիների շնորհաշատ, թեկուզ արվեստագետներին, թեկուզ Վանաձորի, ամեն ինչը, դա նրա համար չի, որ ես այսօր ձեզ մոտ հյուր եմ, դրա համար եմ դա ասում, ուղղակի դա փաստ է։ Դրա համար որոշեցինք առաջինը Վանաձորում անենք եւ շատ եմ ուզում, որ առաջինը ձեր քաղաք ենք եկել եւ քաղաքը պետք է մի քիչ ուրախ լինի, մանավանդ երբ որ այդ ուրախության մեջ հնչում է Սեր բառը, Սուրբ Սարգիս բառը, Սեր բառը, սիրո բարեխոսության բառը, բարեխոսություն բառը, չեմ ուզում, ուզում եմ, որ այս տխուր, մութ, ցուրտ պայմաններից ժողովուրդը դուրս գա, գամ համերգ, չի լինելու ոչ մի դանդաղ երաժշտություն, անգամ ծրագիրը կազմվել է այնպես, որ ժողովուրդը պետք է ուրախանա, պարի, երգի, լավը զգա, ժպտա, Վանաձորը ես միշտ ճպտացած եմ տեսել, հիմա Վանաձորը մի քիչ տխուր է, բայց ես կարծում եմ, որ մեր միջոցառումով Վանաձորը կշտկա, շատ հետաքրքիր էր, որ մի պապիկ էր զանգահարել, իհարկե տոմսերի ձեռքբերումի համար, բարև ձեզ, ասի բարև ձեզ, ում հետ եմ խոսում, ասեմ Անժելա Ստեփանյանն է, վայ Անժելա ջան, ինչ լավ է, որ դուք գալիս եք մեր քաղաք, համերգ եք գալիս, ասում է, գոնե այս ցուրտ, այն ցուրտ ժամանակներն էր, եղանակները, որ այդպեսի դեր, գոնե այս ցուրտ վիճակից, գոնե մի ուրախ բան է գալիս մեր քաղաք, ասեմ համեցեք, իհարկե համեցեք, ասեմ Սարգիս ջան, որ դե արդեն գիտենք, որ ասեմ, որ ուղղակի նախագիծը, համերգային ծրագիրը կոմերցիոն չի, տոմսերը վաճառվում է ընդամենը, որպեսի ծախսերը հոգացվի, որոշակի ծախսեր, համերգին անպայման ներկայ են լինելու քառորյա պատերազմի մեր տղաները, որոշել ենք մանկատան մեծերին հրավիրենք, մեծերին, մեծ տարիքին իհարկե, կլինեն շատ բարձրաստիճան եւ շատ սիրելի վանաձորցի մեր արվեստագետները, շատ սիրելի, ումը որ սիրում ենք, ումը որ ճանաչում ենք, ումը որ ընդունում եք դուք նաեւ ձեր դուք բնակիչներդ, իհարկե իր աջակցությունը չի մոռացել եւ մարզպետարանը, հատկապես Տիգրան Բադոյանը, որը որ ջանք ու եռան չի խնայում այս միջոցառումը կազմակերպելու համար, շատ շնորհակալ ենք, մենք հենց նոր հանդիպում էինք ունեցանք եւ քաղաքապետի հետ, Մամիկոն Ասլանյանի հետ, շատ ջերմ զրույց ունեցանք, շատ պատրաստական Գորբադյանը, մշակույթի, սպորտի, ես իհարկե կարող եմ ճիշտ չկարողանամ ասել, բայց նույն այն մարդիկ, ովքեր որ աջակցությունը ձեռք են ուզում են, որ անպայման լինի այս միջոցառումը, շատ շնորհակալ եմ վարպետից Ժորա Վարդանյանին, հայտնի օպերատոր եւ նկարիչ, շնորհակալ եմ երիտասարդ Իվան Անտոնյանին, շնորհակալ եմ Ռոզա Վարդանյանին, որ տարիներ շարունակ մենք հրաշամանուկ նախագծով ճանաչում ենք իրար եւ իմ շատ վաղի մի ավակընկերուհիս է եւ շատ ուրախ եմ, որ ինքը կա եւ ինքն էլ շատ քիչ, շատ բան, քիչ բան չի արել այս քաղաքի համար, ուղղակի նախագծում հավաքված են այն մարդիկ, ովքեր որ միշտ աջակցություն, պարախմբերը, հորովել մանկապատանեկան խումբը Արմինե Դիլանյանի ղեկավարությամբ, Ծովինարի ղեկավարությամբ Փայլող աստղերը, Մարինան Անի պարախումբը, Անի դենս Անի ղեկավարությամբ, ինչ ասեմ, այն խմբերն են, իհարկե համերգը ռեզինից չի, ես շատ կուզեի, որ բոլորը համատեղ լինեին այդ միջոցառմանը, բայց ընտրեցինք մի քանի հոգու, գոնե որ կարողանանք համատեղ միջոցառումը կայացնենք հենց վանաձորցի հրաշամանուկների հետ։ Շատ բարի, եւ վստահ եմ, որ այլ քաղաքներում էլ նույնքան սիրով եւ ջերմությամբ կընդունեն ձեզ, արդյոք կա նման նախ մտադրություն։
Դե քանի որ մենք ընտրել ենք Լոռու մարզը, առաջինը դա մենք կկա, մենք ուզում ենք, պետք է լիներ Վանաձորում իհարկե, երկրորդը մտադրություն կա, որ պետք է լինի Ստեփանավանում, երրորդը ձեր իսկ աշխատակցի թելադրանքով մենք հասկացանք, որ Ալավերդում էլ կարող է լինի, ինչու՞ չէ։ Լոռու մարզը վերջացնենք, անցնենք մյուս մարզերին։ Կարծում եմ, որ պատվով կվերջացնենք այս միջոցառումը եւ շատ գեղեցիկ համերգ կունենանք, որովհետև եւ նկարահանման խումբը, եւ ասեմ, որ համերգը լինելու է կենթանի կատարմամբ, դա շեշտում եմ, որովհետև բավականին լուրջ տեխնիկա է լինելու, բավականին լուրջ պատրաստվել ենք նրան, որ գիտեք էլի, մենք չենք սիրում բարձրաձայնել, ձեր ծափահարության արդյունքը կլինենք մենք եւ մեր հետագա աշխատանքը իհարկե։ Լավ, եւ իհարկե նշեցիք, որ ուրախ երգեր են ընտրված այնուամենայնիվ երգացանկում հայկական էստրադային, ժողովրդական, ինչպիսին է ցանկը։ Ցանկը լինելու է այն, ինչ սիրում է երիտասարդությունը, առաջի հերթին, որովհետեւ դա նրա տոնն է, լինելու են հայկական, արտասահմանյան, պարելու են նույն այդ հայկական եւ արտասահմանյան երաժշտության տակ, մասնակցելու են խմբերը երկու-երկուական համարներով, անպայման ընտրված է գեղեցիկ համարները, նկարահանում է լինելու, որ այդ նկարահանում աշխարհով մեկ է սփռվելու, եւ իհարկե նկարահանման խմբին եմ շատ շնորհակալ Ժորավ Արթանյանի եւ Էդգարի գլխավորությամբ, որ պետք է լինի անպայման այդ նկարահանումը։ Արտիստներ են լինելու Լիսինե Քոսյանը Ավստրալիայից, Անետը Աբաբյան, Հասմիկը Բալասանյան, Կամո Ավաքյանը, նույն ինքը նոյեմբերյանցի Կամոն, Ռոման Ավաքյանը եւ կլարնատահար Հակոբ Խաչումյանը։ Իհարկե համերգն էլ վարելու է Անկան, Ռադիոջան, Անկա, Անկա շոուն, Անկայի խոսքը եւ ուրիշ է։ Իհարկե մենք մի սյուրպրիզ էլ ունեինք անելու, համատեղ վարելու են առաջիկա, ողջունի խոսքը ասվելու է Անկայի եւ Իվանի հետ միասին։ Իհարկե Սրբազանին ենք հրավիրել, որպեսզի Սրբազանը խոսք ասի։ Դե չգիտեմ, կարծում եմ ոչ, էլ ինչ ասեմ, էլ չեմ ուզում բոլոր գաղտնիքները բացեմ, համերգի ընթացքում կլինեն նաեւ հետաքրքիր սյուրպրիզներ, որը որ չի սպասում հանդիսատեսը, և գեղեցիկ համերգ իհարկե։ Համենայնդեպս մենք ոգևորված ենք։ Եվ համոզված եմ, առիթ կունենաք այդ 300 եւ ավելի մարդկանց շնորհավորելու այս գեղեցիկ տոների կապակցությամբ, բայց մեր հեռուստադիտողների քանակը շատ ավելի մեծ է, եթերը ձերն է շնորհավորանքի խոսք։ Իմ շատ սիրելի հեռուստադիտող, իմ շատ սիրելի վանաձորցի, իմ շատ սիրելի վանաձորցիներ, ձեր շնորհքն ու արվեստը միշտ ուղեկից է եղել ինձ, հիմնադրամի նախագահին, որը ստեղծել է այս նախագիծը։ Ես ուզում եմ, որ դուք չտխրեք, եւ միշտ իմ խոսքի ժամանակ միշտ ասում եմ, եւ այսքանից հետո ելով կարող է, ով կհանդգնի վայրի մուլուցկով դարձնել նորից ավերի երկիր, ցավերի երկիր, խավարի երկիր Հայաստանս, որ իր փառապանց եղբայրների հետ արև է տանում աշխարհներին, արևին թիկնած, արևից շիկնած, արևի երկրի իր Հայաստանս։ Վանաձորը մեզ համար եղել է հանգստի գոտի, Վանաձորը մեզ համար եղել է ընկերների հավաքատեղի, Վանաձորը մեզ համար եղել է բնություն, աշխուժություն։ Խնդրում եմ, մի ընկճվեք, ամեն ինչ լավ կլինի, պոզիտիվ եղեք, պարտադիր չի իմ մեր համերգի մասին է խոսքը, հաճախեք համերգներ, մարդկանց ժպտացեք, չգիտեմ, ափսոսեք դուք, մի ընկճվեք, ես չեմ տեսնում ձեր ժպիտները, ես ուզում եմ, որ դուք ժպտաք, ես ուզում եմ, որ դուք ժպտաք, և իհարկե ամենակարևոր արևշատություն եմ ձեզ ցանկանում, համեցեք, ես ձեզ հրավիրում եմ, և ես բացի հրավերքից ուզում եմ, որ դուք սիրեք միմյանց, որովհետև առանց սիրո ոչինչ չես կարող անել այս կյանքում, սիրեք, սիրեք, սերը ամենակարևոր և ամենահաճելի բանն է այս կյանքում, չգիտեմ։ Եվ փորձենք այս լավատեսական տրամադրություններով ավարտել, արդյոք կարևոր հարց, որ դուրս մնաց մեր սրույցից, ինչի մասին չխոսեցինք, որ չէ, ես շատ ուրախ եմ, որ այսօր ձեզ հյուրընկալում եմ, և շատ ուրախ եմ, որ իմ խոսքը կարող եմ և հայտնել վանաձորցիներին, և ձեզ, և ընդհանրապես ներկա եմ գտնվում ձեր հեռուստաընկերությանը, նախ շատ շնորհակալ եմ ձեզ և ղեկավարությանը, որ դուք էլ ջանք ու եռան չեք խնայում այս ամենը լուսաբանելու համար, և շատ շնորհակալ եմ, որ դուք այսօր, ես հյուրընկալեցի ձեզ այսօր ձեր միջոցառումը, ձեր հաղորդմանը, շնորհակալ եմ
նրա շնորհակալման մարդկանցից, ովքեր որ կվստահեն եւ կգան մեր միջոցառմանը, եւ իհարկե շատ եմ ուզում, որ գան։ Շնորհակալություն, այդպես էլ կլինի համոզված եմ, առավել եւս այս հետաքրքիր զրույցից հետո։ Հետաքրքիր բան կա, որ ասում են՝ մի պոզիտիվ ժպիտը եւ հոգու ջերմությունը, թեկուզ երկու ժամվա ուրախությունը պարգևում է դրական լիցքեր բոլորին։ Հրավիրում եմ ձեզ բոլորին, ամեցեք ունենք իսկապես։ Այո, շատ շնորհակալություն, հարգելի հոստատիտողներ, ես հիշեցնեմ զրուցակիցս Մոսկվայի Զվարթնոց Հայկական Մշակութային Հիմնադրամի նախագահ, մշակութային գործիչ Անժելա Ստեփանյանն էր, եւ իհարկե խոսում ենք մի համերգային ծրագրի մասին, որի մասին կա պատրաստ նաեւ հոլովակ, առաջարկում եմ դիտել եւ տոմսերի համար զանգահարել։ Շատ շտապ շնորհակալություն ուշադրության համար, շարունակեք դիտել Ֆորտունա։ Սիրելի վանաձորցիներ, փետրվարի 10-ին ժամը 18:00-ին Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնին ընթառաջ բոլորից սիրով հրավիրում ենք Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոն վայելելու Մոսկվայի Զվարթնոց Մշակութային Հիմնադրամի կազմակերպած Շնորհալիներ համերգային շոու ծրագրին, ղեկավարությամբ Անժելա Ստեփանյանի։ Համերգին իրենց կենթանի կատարումներով հանդես կգան Լուսինե Քոսյանը, Կամո Ավակյանը, ուզում եմ բոլորին այս հրաշքահյուր կար, Հասմիկ Բալասանյանը, ինձ կխոստանա, որ չի հեռան, Հակոբ Խաչումյանը, Անետ Աղաբեկյանը, Ինդիանը ինձ շատ շատ մոտա, առանց քեզ ինձ ոչ, Մարինե Պետրոսյանը, իսկ ես հետ ամեն ինձ, Ռոման Ավակյանը եւ Վանաձորի Հորովել Փայլող Աստղեր Անի Պարային համույթները, համերգը կվարի Անկան։ Տոմսերի համար զանգահարեք 077-07-99-27, 093-63-68-45։